Իրավական շաբաթ. Այս շաբաթ փողոց դուրս եկան փոքր ու միջին ձեռնարկատիրական գործունեություն ծավալող անձիք, Կառավարության և Ազգային ժողովի դիմաց նրանք բողոքեցին հոկտեմբերի 1-ից ուժի մեջ մտած Շրջանառության հարկի մասին նոր փոփոխություններով օրենքի դեմ։ Ինչ խնդիրներ ունի օրենքի փոփոխված տարբերակը, ինչ լուծումներ են առաջարկում փաստաբաններն ու օրենքդիրները։ Ազգային ժողովում Շրջանառության մեջ է դրվել անձնական տվյալների պաշտպանության մասին օրենքի նախագիծը, սրանով մեր օրենսդրական դաշտը հերթական քայլով կհամապատասխանի եվրոպական չափանիշներին, պնդում են ոլորտի մասնագետները։ Ընդամենը օրեր առաջ հոկտեմբերի 1-ին ուժի մեջ մտավ Շրջանառության հարկի մասին օրենքը նրա մշակված տարբերակով։ Այս օրենքը փողոց է հանել բազմաթիվ առևտրականների։ Որն է խնդիրը եւ ինչ լուծումներ են դրան տալիս փաստաբաններն ու օրենսդիրները։ Հարցերի պատասխանը կգտնեք Գևորգ Թոսունյանի պատրաստած ռեպորտաժում։ Բողոքի ակցիաներ Կառավարության և Ազգային ժողովի դիմաց, հաջորդավոր ցուցարարներ և օրերով պարապուրտի մատնված տոնավաճառներ, փոքր և միջին ձեռնարկատիրական գործունեություն ծավալողներն այս կերպ ընդդիմացան հոկտեմբերի 1-ից ուժի մեջ մտած Շրջանառության հարկի մասին օրենքին։ Նախագահի կողմից 2012 թվականի դեկտեմբերի 28-ին ստորագրված օրենքում փոփոխությունները և լրացումներ կատարելու նախագծով, որը Ազգային ժողովը երկրորդ ընթերցմամբ ընդունեց հունիսին, իսկ Սերժ Սարգսյանը ստորագրեց Լիսին հարկային բեռը 3.5%-ից իջել է 1%-ի։ Առաջին հայացքից դա դրական փոփոխություն է, միտված է, այսպես ասած, բեռնաթափելու մանրուի և միջին բիզնեսի ներկայացուցիչների հարկային պարտավորությունները, սակայն դրա մեջ կա թաքնված մի մեծ ծուղակ։ Իսկ ծուղակն այլ կերպ կոչվում է փաստաթղթավորում։ Առևտրականներին այսօր փողոց է հանել մասնավորապես օրենքի 12-րդ հոդվածում կատարված հետևյալ լրացումը։ Առևտրական գործունեություն իրականացնող Շրջանառության հարկի վճարողները պարտավոր են օրենքով սահմանված ներին համապատասխան փաստաթղթավորել բոլոր ապրանքներ ձեռք բերելու գործարքները։ Վաճառաբանում է այն հանգամանքով, որ պատկերավոր ասենք, ենթադրենք մանր ու միջին առևտրով զբաղվողները խոշորից ստանում են, այսպես ասած, տարատեսակ ապրանքներ վաճառելու համար, որպեսզի նրանք կարողանան հասկանալ խոշորի, այսպես ասած, շրջանառությունը, նրանք պահանջում են փոքր և միջին բիզնեսի ներկայացուցիչներից ցույց տալ 100%-անոց փաստաթղթաշրջանառություն։ Այս մեկ նախադասությամբ ընդհանրապես խեղաթյուրվել է մայրօրենքի գաղափարը, պնդում է կոնցերն դիալոգ փաստաբանական գրասենյակի տնօրեն Սեդրակ Ասատրյանը։ 2012 թվականին, երբ օրենքն ընդունվեց, այն միտված էր փոքր և միջին բիզնեսին ազատ գործելու հնարավորություն տալուն։ Որտեւ այնտեղ ասում եմ հիմնավորումների մեջ սեւուն սպիտակի վրա դրած է, որ շրջանառության հարկը մտցվում է, որպեսզի այդ ձեռբերման փաստաթղթերի հաշվառում չկատարվի։ Առևտրականների բարձրացած մտահոգություններին լուծում տալու համար Ազգային ժողովի Բարգավաճ Հայաստան ժառանգություն և ՀԱԿ խմբակցության անդամները հայտարարեցին, որ մշակում են այլ ընտրանքային մեխանիզմներ։ Խորհրդարանի Եվրոպական ինտեգրման հարցերի մշտական հանձնաժողովի նախագահի տեղակալ Բարգավաճ Հայաստան կուսակցության պատգամավոր Վահե Էմֆիաջյանի խոսքերով, այս պահին իրենք վերլուծում են արտերկրի փորձը։ Ովքեր որ այս անցումային շրջաններում այս փաստաթղթաշրջանառության խստաստման ճանապարհով են գնացը, փորձագետների հետ ենք մենք այս հարցը քննարկում։ Գաղափարը հարկատեսակների փոփոխություն իրականացնել ներդնելով կամավորության սկզբունքը։ Այսինքն, տնտեսվարող սուբյեկտը ինքը հնարավորություն ունենա ընտրելու, թե որ հարկատեսակով ինքը հարկվի։ Սա տարբերակ է, կարծում է Սեդրակ Ասատրյանը, բայց կան այլ, ավելի պրակտիկ և դաշտը արդյունավետորեն կարգավորող մեխանիզմներ։ Ավելացած արժեքի հարկի շեմը պիտի փոխվի, դա շատ ծիծաղելի ցածր շեմա 58 միլիոնը։ Առնվազն գոնե 100 միլիոն պիտի լինի, որ գերփոքրը ընդեսից ընդհանրապես դուրս գա, շեմի բարձրացվի և այդ մտավախությունը չլինի, և դրանից հետո կարելի է մինչև 100 միլիոնը պահել շրջանառության հարկի տակ։ Հարկային դաշտից տեղափոխվենք մարդու անձնական տվյալների պաշտպանության ոլորտ։ Ազգային ժողովի 5-րդ գումարման 6-րդ նստաշրջանի օրակարգում ընդգրկվել է անձնական տվյալների պաշտպանության մասին օրենքի նախագիծը։ Ինչին է այս օրենքը միտված և ինչպես այն կարգավորելու ոլորտը, տեղեկացեք ռեպորտաժի միջոցով։ Անհետաձգելի օրենք հատուկ իրավական ռեժիմի անձմամբ սեպտեմբերի կեսերից շրջանառության մեջ դրվեց և ազգային ժողովի նստաշրջանի օրակարգ ընդգրկվեց անձնական տվյալների պաշտպանության մասին օրենքի նախագիծը, որի լրամշակված տարբերակում շեշտվում է, որ այն կարգավորում է պետական մարմինների իրավաբանական կամ ֆիզիկական անձանց կողմից անձնական տվյալները մշակելու, դրանց նկատմամբ պետական հսկողություն իրականացնելու կարգն ու պայմանները, ինչպես նաև կարգավորում է օրենքի պահանջները խախտելու պատասխանատվությունը։ Այն, որ այս օրենքի անհրաժեշտությունն առկա է, փաստ է, պնդում է Ազգային ժողովի պետական իրավական հարցերի մշտական հանձնաժողովի նախագահ Հովանես Սահակյանը։ Կառավարության մեր գործընկերների հետ նաև այս պահին մենք փորձում ենք մինչև առաջի
ընթերցում անցկացնելը լիագումար նիստի շրջանակներում, մենք կավանանք աշխատանքային տարբերակով աշխատել։ Օրենքը դեռևս գտնում է, այսպես ասած, դրամշակման փուլում։ Պարոն Սահակյանի խոսքերով կան բազմաթիվ տեխնիկական և բովանդակային խնդիրներ։ Դրանք տարբեր են, մի շարք առումներով, սկսած անցումային դրույթներից, թե մինչև երբ, երբ որ անցումային դրույթներն է և ուժի մեջ պետք է մտնի, ապա այդ մշակված անձնական տվյալները ոնց են պահպանվելու, վերջացրած այն լիազոր մարմնի հետ կապված որոշակի գործառույթներ, որոնք զետեղված են ենթադրենք օրենքում։ Ինչու՞ չնաև տեխնիկայի կանոններին վերաբերող բազմաթիվ առաջարկներ։ Կառավարությունը մշակելով այս օրենքը նպատակ է դրել մեր օրենսդրությունը համապատասխանեցնել եվրոպական չափանիշներին, հաղորդեց Հայաստանի երիտասարդ իրավաբանների ասոցիացիայի վարչության անդամ փաստաբան Մարատ Ատովմյանը։ Որտեղ անձնական տվյալների ընդհանուր հավաքագրումը մենք ուղղակիորեն նաև առաջում տեղեկատվության ազատության իրավունքի հետ, բայց այնուամենայնիվ պետք է լինեն, հա, այսինքն որոշակի սահմանափակումներ, այսինքն որոշակի տեղեկություններ կան, շրջանակ կա որոշակի տեղեկությունների, որը օրենքով պետք է պաշտպանված լինի։ 8 գլխից կազմված այս օրենքի նախագծով ստեղծվելու է անձնական տվյալների պաշտպանության լիազոր մարմին, որը գործելու է արդարադատության ոլորտի մարմնի կազմում։ Այնի թիվս այլ լիազորությունների կարող է վարչական պատասխանատվություն կիրառել օրենքի պահանջների խախտման դեպքում։ Որքան ես պատկերացնում եմ, դրանով զբաղվելու արդարադատության նախարարությունը, արդարադատության նախարարությունն է հսկելու այս օրենքի կատարման նկատմամբ և նաև ունենալու է հնարավորություն օրենքը խախտողներին ենթարկել վարչական պատասխանատվության։ Ամերիկայի Միացյալ Նահանգների երրորդ նախագահ Թոմաս Ջեֆերսոնը մի առիթով ասել է. օրենքները գրվում են սովորական մարդկանց համար, ուստի դրանք պետք է միտված լինեն հենց այդ մարդկանց բարօրությանը։ Ահա այն առանձնացել է իրավական շաբաթը ձեզ համար, իրացրեք իրազեկ լինելու ձեր իրավունքը, կհանդիպենք մյուս շաբաթ։